Այ քեզ լուր, տեսեք թե ինչ է արել Ռալֆ Յիրիկյանը Լևոն Քոչարյանի համար։ Ահմ կահարույց ինֆորմացիա։ Ռալֆ Յիրիկյանը 000-ներով առաջին համարը տվել է Լևոն Քոչարյանին։ Ողջ լրատվական դաշտը ողողված է այն տեղեկություններով, որ տարիներ առաջ Ռալֆ Յիրիկյանը 0-ներով առաջին համարը տվել է Լևոն Քոչարյանին։ Համաձայն տեղեկությունների իշխանությունները չեն Մարսել Յիրիկյանի եւ Viva MTS-ի բարձրաստիճան որոշաշխատակիցների կասկածելի ակտիվությունն աժը վերջին ընտրություններին։ Իշխանական Թեวี կողմից ակտիվորեն տարածվում է տեղեկություն, որ Viva-სելի ծածման ժամանակ Ռալֆ Յիրիկյանը առաջին ոսկիա հերախոսа համարը նվիրել է Ռոբերտ Քոչարյանի պատանի Որթուն, Լևոն Քոչարյանին։ Յիրիկյանը փորձել է վարցահাতույց լինել Ռոբերտ Քոչարյանին, ով կանաչ լույս է դรามադրել Վիվասելին։ Շուտով շրջանառության մեջ կդրվեն Յիրիկյանի եւ Քոչարյանի կապերի նոր աղմկահարույց տեղեկությունները։ news.ayp.am Մոտ 1 շաբաթ առաջ DataRani-ի դահլիճումահացած պրոդյուսեր Արմեն Գրիգորյանի «Մահվան հանգամանքները» པարզելու եւ մեգավորներին հայտնաբերելու համար քնչական կոմիտեն վարույթ է նախաձեռնել։ Գլխավոր տվյալխաշությունը միայն փոխանցում է, որ իրավապահները քննություն են վարում բաշաշխատողի կողմից մասնագիտական պարտականությունները չկատարելու կամ ոչ պատշաճ կատարելու հոդվածով կասկածյալներ դեռ չկան։ Թե ինչն է եղել ուրախների ու հնարամիտների ակումբի նախկին անդամ 57-ամյա պրոդյուսեր Արմեն Գրիգորյանի մահվան պատճ Համաձայն նման դեպքերում նշանակվում է տվյալների բժշկական փորձակհնություն, որով էլ ծառзвиում են Մարտու Մահվան հանգամանքները։ Երբ մենք խոսում ենք առողջության մասին, ասում էր «Լսեք, ով է մեզնից բժիշկը, ես թե դու»։ Նա ասում էր, որ ես ինձ ուժмам կզբաղվում եմ։ կզ Եվ մեզ ողակի այդպես էլ ցտվեց, այդպես էլ ոչ մինչև այսօր, որ մենք դատարանի արխիվ կամ որևէ մարմնի արխիվ խոսենք իր առողջական խնդիրների մասին։ Ինչ պաշտոնյալի մահից մի քանի ժամ անց անդիմության հանդրահավաքի ընդհացքում նման հայտարարությամբ հանդես էր եկել Փաստաբան Ռուբեն Մելիքյանը Պնդելով, թե Գրիգորյան ուներ առողջական խնդիրներ, որոնց մասին սակայն ეს փորձում է պատասխանատվությունից հոսապել։ Անդիմության աճից Գրիգորյանը մեղադրում էր ազգային արժանապատվությունը հրաապարակայինորեն նվաստացնելու հոդվացով նա իրավապահների ուշադրության կենտրոնում հայտնվել էր Շիրակի եւ Արարատի մարզի բնակիչների հասցեին հնչեցրած վիրավորական արտահայտությունների համար։ Կալանքի տակ այժմ երկու ամիս նրան ազատ արձակելու միջնորդությունը դատարանը մերժել է։ Արթարադատության նախարարությունից հայտնում են, որ բանտում գտնվելու ողջ ընթացքում Գրիգորյանը եւ նրա ապաշտպանը առողջական խնդիրների մասին քրեակատարողական հիմնարկի ծառայողներին վարչակազմին ողջ բանավոր ողջ գրավոր դիմումներ են ներկայացրել։ Միաժամանակ դերատեսչությունը տեղեկացրել է, է, որ Արմավիրի բանտ տեղափոխվելու հաջորդ օրը Բժշկական զննությամբ արձվել է որ Գրիգորյանը ունի գังկատներ, գլխացավ, գլխապտույտ, երբեմն վարծս ճնշում, նրա մոտ նախնական ախտորոշվել է զարգերակային հիպերտենզիա, վեգետոնևրոզ։ Անազատության մեջ գտնվելու ժամանակահատվածում Արմեն Գրիգորյանը գտնվել է բժշկական անձնակազմի հսկողության տակ, ստացել է բուժում հաղորդումի արթերադատության նախարարությունը։ Իրանը դեմ կլինի Թուրքիա եւ Ադրբեջանի կողմից Իրանի եւ Հայաստանի սահմանային արքելափակման քաղաքականությանը։ Իրանի հոգեվոր առաջնորդ Ալի Խամենեի, Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիպ Էրդողանի, ապա նա Եվրոդա նախագահ Վլադիմիր Պուտինի հետ հանդիպման ժամանակ հնչեցրած այս միտքը, որ առանցin գրառումն ավելի Twitter-ում հրապարակվեց քննարկումների ալիք՝ բերեց մեր երկրում։ Ռադեր Հայաստանի հետ զրույցում քաղաքագետ Դավիթ Ստեփանյանը անհասկանալի worակեց այս հայտարարություններից հետո։ Հայաստանում առաչացած էիֆոเรียน, ըստ նրա այդ միտքն առաջին անգամ չի հնչել։ Իրանը բազմիցս նշել է տարբեր մակարդակներով, որ ռեժիոնում ճամանների փոփոխությունը կարմիր գիծ է։ Մենք պետք է Իրանը դիտարկենք մեկ շարքում Թուրքիա եւ Ռուսաստանի հետ։ Այդ 3 տերություններն ամբողջ պատմության ընթացքում կիսել են հարավային Կովկասը։ Հայաստանը եւ Հերթով այստեղ ղեղել են աշխարհակաղական մոնոպոլիստ։ Մենք պետք է լավ հասկանանք, որ Իրանն այսօրի դիրքորոշումը Հայաստանի եւ ընդհանուր Արմավա-հարավային Կովկասի վերաբերյալ Մենք դիտարկում են որպես նախկին պարսկական գաղութ եւ իրադրությունը հենց այդ դիտանկյունից պետք է նայել։ Կոնկրետ Խամենեի հայտարարության բուն պատճառը կարծում եմ այն է, որ Իրանում շատ լավ հասկանում են, որ եթե Թուրքիան եւ Ռուսաստանը Կարողանան 44-րդ պատերազմից սկսած իրենց գործարկը հասցնել հաղթական ավարտին, Սյունիկը կիսվելու է էկստրատերիტორიալ միջանցքով մեջտեղից եւ այդ ընթացքում Իրանը դա շատ լուրջ վտանգ է ստանում։ Հյուսիսից օրերից միօր կարող է Հայաստանի հետ ճակատ չունենա։ Իսկ Հայաստանային փոխր պատուհաններից մեկն է, որը թույլ է տալիս Իրանին շնչել։ Հարցին Հայաստանն ինչ անելիքներ ունի վատագույն սցենարներից խուսափելու համար, մեր ծրոցակիցը նկատեց. Հայաստան այստեղ ոչ մի անելիք չունի, որովհետեւ ցավոք դա մեր երկրի մակ Թերանում թիվ 1 հարցը, որը քննարկվում եւ լուծվում էր Սիրիայի հարցներ, նրանք փորձում են համադրել իրենց շահերը Սիրիայում եւ հասկանալ, թե ինչպես պետք է շարունակել գործել։ Խաղաղագետը չի ծածարում Իրանի կողմից ծիր դիր քորոշման ապստամբան ռազմական ճանապարհը, եթե գործը հասնի դրան, կարծում եմ Իրանը կօկտագործի ռազմական ուժ, որովհետեւ դա գոյաբանական վտանգ է Իրանի համար։ Թուրքիայի աղետների եւ արտակարգ իրավիճակների կառավարման նախագահության կենտրոնը տեղեկացնում է, որ Այդենի շրջանում Անտարային հրդեհներ են բռնկվել։ Անտարային հրդեհը այս պահին փորձում են մեկուսացնել եւ օթային եւ ցամաքային ուղիներով։ Ստացված տեղեկությունների համաձայն հրդեհը բռնկվել Քեմալ Փաշա թագամասի վերին հատվածում գտնվող Անտարային տարածքում։ Ծանուցումը շրջան են ուղարկվել Անտարային տնտեսության շահագործման դնորինության եւ Այդեն քաղաքի այդ այդ քաղաքապետարանի այդ այդ այ� հրշեջ ջոկատները։ Ասվում է հաղորդագրության մեջ Հրդեհի նոթից միջամտում են 3 հրշեջ ուղաթիրներ Երկու հրշեջ ինքնաթիռներ եւ ցամաքից ջրցան մեքենաներ։ Այստեղ ռուս-ตุrkական հարաբերակումների հրշեջ տեխնիկաները այլևս չեն Բավարարում եւ Թուրքիան հնարավորօքություն խնդրի այլ երկրներից։ Հիշեցնենք, որ այսpaidին Թուրքիայի տարբեր 5 շրջաններում անտարային հրդերներ են բռնկվել։ Ռուսաստանի արտաքին հետախուզության ծառայության ղեկավար Սերգեյ Նարիշկին հայտարարել է, որ իրայցը Երևան կապված չէ Ամերիկայի Միացյալ Նահանգների կենտրոնական հետախուզական գործակալության տանորեն ու իլիան բิร์նսի վերջերս հայաստան կատարած այցի հետ իմ այրսը Երևան միանշանակապված չէ իմ ամերիկացի ցորձընկերոջ այստեղ գալու հետ բայց չեմ βαցարում որ նրա այցը ուղակի կապված է իմ այրսի հետ ասել է ռուսաստանի արտաքին հետախուզության ծառայության ղեկավար Սերգեյ Նարիժկինը Նշենք, որ այսօր Սերգեյ Նարիշկինին ընդունել է Վարչապետ Փաշինյանը, իսկ ուրփատորը ԱՄՆ կենտրոնական հետախուզակավարչության ղեկավար Ուիլյամ Բեռնսին։ Մի խումբը կներհանձնեն եկել հաճիս Լերան Ստորոտում Հիսուսի արձանի տեղադրման հարակից տարածքում այլ օբյեկտների շինաշխատանքների դեմ հայտարարության մեջ նշվում է։ 2022 թվականի հուլիսի 7-ին Հայաստանի Հանրապետության Կառավարության կողմից նախնական Հավանությանը տվել հաճիս Լերան Վրագագիկ Ծառուկյանի կողմից Հիսուս Քրիստոսի արձանի կառուցման վերաբ Ինչպես նախագծի հերինակի, այնպես էլ Հայաստանի կառավարության կողմից նշվել է, որ Հիսուսի արձանի տեղադրումը հատիսլերան վրա էական օրենքը մեծացնի զոհաշրջային հետաքրքրությունը Հայաստանի նկատմամբ։ Հետաքննող լրագրողների կողմից օրերս իրականացված ուսումնասիրության արդյունքներից էլ պարզ է դարձել, որ Գագիկ Ծառուկյան բարեգործական հիմնադրամը «Սեփականության իրավունքով» зерք է ելել հատիս Լերան վրա գտնվող 9 հողագտոր։ Հողագտորների կադաստրային կոորդինատները համադրելով Արբանյակի ծառված լուսանկարների հետ, պարզ է դառնում, որ տարածքը գտնվում է անմիջապես հատիս Լերան Գագաթին։ Գագիկ Ծառուկյան հիմնադրամի ձերբերածողագտորները ներառում են նաև հատիսի Բերդ Քոչվոխենագիտական վայրը։ 20 հիերապարակված մեկալյուսմնասիրության համաձայն հատիսլերան գագատ տանող ճանապարհներ են կառուցվում էլեկտրալարերի սյուներ տեղադրվում ըստ եղեկության կոտայքի մարզի ակունք խոշորացված ամենքի գյուղերից դեպի հատիսլերան գագատ տանող ճանապարհներ են կառուցվում մեկալիհիերապարակման համաձայն հատիսլերան ճանապարհին արդեն իսկ տեղադրվել են դարպասներ որոնք թույլ են տալիս կողմնակի անձանց հատել դարպասներն ու բարձրանալ լեռը հանդرائی նշանակության եւ մշակութային հուշարձան հանդիսացող տարածքը մասնավորան ձյօտարել է կորոպցիոն ռիսկեր Հայաստանի իշխանությունների անհետևողական ու ոչ թափանցիկ գործունեությունը ինչը մեծացնում է իշխանությունների նկատմամբ հանրային անվստահությունը։ են Պահանջում ենք անհապաղ դադարեցնել հատիսլերան վրայ եւ տարածքում ցանկացած շինարարական աշխատանքի իրականացում, չեղարկել հատիսլերան վրայ Հիսուսի արձանի կառուցման Կառավարության նախնական համաձայնությունը։ Իրականացնել հանրային լսումներ արձանի կառուցման նպատակային նշանակության եւ անհրաժեշտության վերաբերյալ բոլոր շահագրգիռ կողմերի հետ։